75 կուսակցություններ 40 երկրներից, եվրոպական քաղաքական ամենամեծ ընտանիքը 40 տարեկան է։ Վերջին 4 տարին եվրոպական ժողովրդական կուսակցությանն են միացել նաև հայաստանյան 3 կուսակցություններ՝ հանրապետականը, ՕԵԿ-ն ու ժառանգությունը։ ԵԺԿ-ն ակտիվ դիրքորոշում է որդեգրել հայոց ցեղասպանության խնդրի հետ կապված, հատկապես Հարամյակի նախաշեմին, ընդունելով աննախադեպ խիստ Թուրքիային դատապարտող եւ հստակ քաղաքական ուղերձներով բանաձև։ ԵԺԿ-ն դատապարտեց նաեւ Ղարաբաղյան հակամարտության ապրիլյան դեպքերը եւ իր բանաձևում փաստացի արտահայտեց հայկական կողմի դիրքորոշումները։ Եվրոպական խորհրդարանի ամենամեծ խումբը ներկայացնող կուսակցությանն անդամակցելուց Հայաստանը միայն շահում է։ Եվրոպական հանձնաժողովի ղեկավար ու Եվրոպական խորհրդի նախագահներ, նրանք ԵԺԿ անդամներ են։ Հայաստանը տարածաշրջանում կարևոր գործընկեր է ԵԺԿ-ի համար։ Մենք պետք է միասին աշխատենք, որպեսզի դիմակայենք անվտանգության մարտահրավերներին։ Խաղաղություն, հանդուրժողականություն եւ ռեֆորմներ, սրանք են ԵԺԿ քաղաքական օրակարգի առաջնային խնդիրները։ Այս ուղությամբ պետք է աշխատեն նաեւ հայաստանյան գործընկերները։ Հայաստանն այսօր մարտահրավերներով լի ճանապարհ է անցնում սահմանադրական բարեփոխումներով պայմանավորված նախագահական համակարգից անցնելով խորհրդարանականի։ Այստեղ կարևոր մասնակցություն ունեն կուսակցությունները, առաջիկա ընտրությունների կազմակերպումն ու անցկացումը ցույց կտա դրանց եվրոպական կոչումը։ Հայաստան Եվրամիություն գործընկերության նոր մեկնարկը պատրաստվող նոր համաձայնագիրն է։ Բանակցությունների երրորդ փուլն է, դեսպան Սվիտալսկին վստահ է, որ Հայաստանը հաջողությամբ կանցնի բոլոր փուլերը։ Անցյալ տարվա դեկտեմբերին ազդարարվեց Հայաստանի եւ Եվրոպական Միության միջև հարաբերությունների նոր իրավական հիմքի շուրջ բանակցությունների պաշտոնական մեկնարկը։ Այն կարտացոլի մեր հարաբերությունների խորությունն ու էությունը, Կուրվագծի փոխշահավետ համագործակցության նոր ուղեցույցները։ ԵԺԿ 40-ամյակը մեծ շուկով կնշեն Լյուքսեմբուրգում, այնտեղ սպասում են նաև ՀԿ, ՕԵԿ եւ ժառանգության ներկայացուցիչներին։ Եվրամիության պատվիրակության ղեկավարը կարևորում է նախագահ Սերժ Սարգսյանի մասնակցությունն իրենց միջոցառումներին։ Վստահ է, որ Լյուքսեմբուրգում կարևոր հանդիպումներ են սպասվում ազդեցիկ մարդկանց հետ։ Նելի Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։